Ընդհանրապես մեկ ամիս առաջ, սեպտեմբերի 18-ին, Telcel ընկերությունը հայտարարեց բաժնի տոմսերի թողարկման առաջնային վաճառքի մասին, իսկ սեպտեմբերի 24-ին տրվեց պաշտոնական մեկնարկը։ Մեկնարկից ի վեր հազարավոր մարդիկ են ցանկություն հայտնել դառնալ Telcel բաժնետեր, և դեռ հազարավորները կունենան հնարավորություն մինչև նոյեմբերի 30-ը իրենց կայուն ապագայի համար ստեղծել երաշխիքներ։ Ուրախ ենք այդ փաստի կապակցությամբ, որ նման քանակությամբ մարդիկ արդեն դարել են մեր բաժնետերերը, և մեր այն հնարավորությունը, որ մենք մեկնարկի ժամանակ էլ հենց հայտարարել էինք, մենք ուղված ենք դեպի ավելի մանրածախ շուկան, ավելի փոքր թվով, բայց մեծ քանակի բաժնետերեր ունենալու։ Արտյոմ Ղազարյանն ընդգծեց, որ բաժնետոմսերի նկատմամբ մեծ հետաքրքրությունը վկայում է դինամիկ զարգացման, տեսանելի աճի և ամենակարևորը ընկերության նկատմամբ մարդկանց վստահության մասին։ Telcel ընկերության գլխավոր տնօրենի խոսքով իրենց գլխավոր նպատակն է առավել շատ դիվիդենդներ տրամադրելը։ Մենք մեր տարեկան շահույթի առնվազն 50%-ը տեղաբաշխելու ենք որպես դիվիդենդ։ Այս ընթացքով, եթե մենք տարին ավարտենք և իրականացնենք մեր խոստմանը համաձայն, ասենք 50%-ը, ոչ թե առնվազն 50%-ը, ասեմ, այլ ուղիղ 50%-ը դիվիդենդ որպես բաշխենք, ապա 7-7.5 ամիսների համար, իսկ դիվիդենդը բաշխվելու է 2025 թվականի մայիս-հունիս ամիսների ժամանակահատվածում, ապա այդ ժամանակ կարող ենք արձանագրել մոտավորապես 7-7.5% շահութաբերություն։ Telcel ընկերության բաժնետոմսերի տեղաբաշխումն իրականացնում է Armbrock ներդրումային ընկերությունը, իսկ արժեթղթերի պահառությունը Հայաստանի կենտրոնական դեպոզիտարիան։ Armbrock ընկերության գլխավոր տնօրենի տեղակալ Արաքսիա Հարությունյանը ևս փաստեց, որ աննախադեպ ակտիվություն է արձանագրվել բաժնետոմսեր գնելու մասով, և դրան մեծապես նպաստել է ներդրում կատարելու հասանելիությունը։ Շատ կարևոր ազդակ է, շատ մեծ ազդեցություն ունի ոչ միայն կապիտալի շուկայի զարգացման համար, այլ նաև ընդհանուր ֆինտեխ ոլորտի զարգացման, և նաև օրինակ կարող է ծառայել մյուս ֆինտեխ ընկերությունների համար Հայաստանում գործող, որոնք քիչ չեն և մեծ պոտենցիալ ունեն։ Հայաստանում ներդրումների նոր մշակույթ ձևավորող Telcel ընկերությունը հնարավորություն է ընձեռում յուրաքանչյուրին դառնալ ֆինանսական ու տեխնոլոգիական նորամուծությունների շարժիչ ուժը։ Մեր նպատակը եղել և կա ուղղորդել կանխիկի գործառույթը դեպի անկանխիկ, և այդ կոնտեքստում զարգացնել հնարավորինս առցանց գործիքները։ Եվ եթե հիմա մի քիչ ավելի, այսպես գետնի վրա առարկայական ասեմ, ապա մեր նպատակն է մեր հավելվածը մոտ ապագայում վերածել յուրօրինակ ֆինանսական մարքեթփլեյսի, այսինքն ունենալ մի հարթակ, որտեղ մեր օգտատերը կարողանա օգտվել բազմաթիվ ծառայություններից, բազմաթիվ ֆինանսական գործիքներից։ Telcel ընկերությունը պլանավորում է ապագայում համագործակցել ֆինանսական ոլորտի գրեթե բոլոր խաղացողների հետ։ Նման նախադեպեր համաշխարհային ֆինտեխ ոլորտում շատ են, և արևմտյան երկրներում, և արևելքի երկրներում, և ամենտեղ յուրօրինակ տեսքով են զարգացել։ Արևմուտքի երկրներում ֆինտեխ ընկերությունները մոտավորապես նույն տրամաբանության մեջ են, որ աշխատում են խոշոր ֆինանսական կառույցների հետ, մասնավորապես բանկերի հետ, ներդրումային ընկերությունների հետ, և ապահովում են այդ պլատֆորման։ Հայաստանը տեխնոլոգիական զարգացում ապրող երկիր է, և չի կարող անմասն մնալ նման զարգացումներից, ուստի մեր հիմնական նպատակն է հենց այսպես սուպեր ապ ստեղծել։ Armbrock ընկերության գլխավոր տնօրենի տեղակալը, անդրադառնալով այն հարցին, թե որտեղից են գալիս ներդրողները կամ հիմնականում որ ոլորտներից են, նշեց, որ անուններ իհարկե չի կարող տալ, բայց փաստեց, որ կենտրոնացած չեն մեկ կամ մի քանի խմբի մեջ, կան ներդրողներ և ֆինանսական ոլորտից, և տնտեսության իրական հատվածից, և իհարկե մանր ֆիզիկական ներդրողներ։ Հիրախը հենց այդպիսին էլ եղել էր, որ մանր ֆիզիկական անձ ներդրողները պետք է լինեն, որովհետև եթե ներդրումներ կատարեին
մի քանի խումբ անցենք և շատ մեծ լոտերով, այդ դեպքում այդ ազատ շրջանառության ծավալը չեր ապահովի և նպատակը, որը դրված է, այսինքն հանրությանը, լայն հանրությանը առաջարկել, նպատակին չէր ծառայի։ Թելսել Վաժնե տեր կարելի է դառնալ առանց որևէ տեղ այցելելու, ընդամենը մի քանի հպումով թելսել Wallet հավելվածի միջոցով։ Վաժնե տեր կարելի է դառնալ նաև այցելելով գործընկեր Armblock ընկերության գրասենյակ։